Սիրելի իմ ժողովուրդ, այսօր առավոտվա իմ հաղորդումը, իմ եթերը ուղղված ձեզ, բավականին անհանգստություն պատճառեց բոլորին։ Ում տունը այսօր ես մտա, իրենք առողջություն և իրենց բարի ցանկությունները արտահայտեցին։ Սիրելիներս, այսօր ծիծաղի համաշխարհային օրն է, ապրիլի 1-ը, և ես, իհարկե, իմ այդ կատակով ուզեցի իմանալ, ինչքան եք դուք ինձ սիրում, որովհետև ես իմ ազգին այնքան շատ եմ սիրում, չափից ավելի շատ, ուզում էի ստուգել, ինչպիսի արտահայտություն և ինչպիսի կարծիք կլինի ձեր կողմից։ Բավարարված եմ, ես այսօր չափից ավելի երջանիկ եմ։ Գիտեք ինչու, որովհետև իմ հայը չի կրկնվում աշխարհի որ ծայրում էլ լինի, սրտացավ են, լավը կամեցող են, բարի են և ամենակարևորը, կհասկանան նաև իմ կատակը։ Ես ձեզ սիրում եմ։